Անհատ ձեռնարկատերերն ունենում են հարկային որոշ արտոնություններ, իսկ թե ինչպես կարող են իրան գրանցվել որպես շրջանառության հարկ վճարող, մեզ համար մանրամասնում է BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը։ Մեր նախորդ հաղորդմանը անդրադարձել էինք անհատ ձեռնարկատերերին, նրանց հաշվառման անցնելուն, դուրս գալուն և այլն։ Ասացեք, խնդրեմ, ինչպես կարող են անհատ ձեռնարկատերերը համարվել շրջանառության հարկ վճարող։ Անհատ ձեռնարկատերերը հաշվառման կանգնելուց հետո պարտավոր են Պետեկամտների կոմիտեի հետ կնքել պայմանագիր հաշվետվությունները էլեկտրոնային եղանակով ուղարկելու համար։ Որից հետո, երբ որոշում են արդեն ինչ բիզնես են իրականացնելու և ցանկանում են դառնալ շրջանառության հարկ վճարող, ապա հաշվառման պահից 20 օրվա ընթացքում պարտավոր են դիմել, ներկայացնել Պետեկամտների կոմիտեի հայտարարություն և դառնալ շրջանառության հարկ վճարող։ Շրջանառության հարկ վճարող չեն կարող համարվել այն անհատ ձեռնարկատերերը, որոնց պատկանում է այլ առևտրային ընկերության կանոնադրական կապիտալի 20% և ավելի փայաբաժինը կամ բաժնամասը։ Չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարող, եթե այնպիսի գործունեություն են իրականացնում, որոնց համար շրջանառության հարկի մասին օրենքով սահմանված է, որ նրանք չեն կարող համարվել շրջանառության հարկ վճարող, այսինքն ֆինանսական ընկերություններ, հաշվապահական ծառայություններ մատուցող ընկերություններ և այլն։ Իսկ ինչ առավելություններ կամ արտոնություններ ունեն անհատ ձեռնարկատերերն այս դաշտում։ Եկամտային հարկ վճարող անհատ ձեռնարկատերերը յուրաքանչյուր ամիս վճարում են 5000 դրամ եկամտային հարկ, որը համարվում է շրջանառության հարկ վճարող անհատ ձեռնարկատերերի համար վերջնական գումար։ Նույնը նաև, եթե նրանք ուտակային բաղադրիչի պարտադիր մասնակից են, ապա յուրաքանչյուր ամիս կատարում են 5000 դրամ ուտակային վճար, որը նույնպես համարվում է նրանց համար առավելագույն գումար։ Յուրաքանչյուր տարի մինչև հաջորդող տարվա ապրիլի 15-ը պարտավոր են ներկայացնել եկամուտների պարզեցված հաշվարկ։ Ի տարբերություն առևտրային ընկերությունների, անհատ ձեռնարկատերերի համար շրջանառության հարկը փոխարինում է միայն ավելացված արժեքի հարկին։ Հարկման տեսանկյունից որպես արտոնություններ կցանկանայի նշել, որ անհատ ձեռնարկատերերը չեն վարում դրամարկղի քիրք։ Դրամարկային գործառությունների մասին օրենքով սահմանված սահմանափակումները չի տարածվում շրջանառության հարկ վճարող անհատ ձեռնարկատերերի վրա։ Այսինքն նրանք ավելի մեղմ դաշտում են գտնվում, քան առևտրային ընկերությունները։ Չունեն շահաբաժնի վճարման պահանջ, որը, ինչպես հայտնի է, առևտրային ընկերությունների համար 2018-ից ուժի մեջ մտնող նոր հարկային օրենսգրքի ֆիզիկական անձանց համար սահմանված է շահաբաժիների նկատմամբ հարկում։ Այս ոլորտում գործունեություն ծավալող անհատ ձեռնարկատերերը հիմնականում ինչ խնդիրներ են ունենում և առավել շատ ինչին պետք է անպայման ուշադրություն դարձնել։ Շրջանառության հարկ վճարող անհատ ձեռնարկատերերը հիմնականում ունենում են հետևյալ խնդիրները, երբ նրանք դադարեցնում են գործունեությունը և չեն տալիս սահմանված կարգի հայտարարություն գործունեությունը դադարեցնելու վերաբերյալ, ապա նրանք այդ ժամանակահատվածում պարտավոր են նորից վճարել այդ 5000-ական դրամները, որոնք նշեցի եկամտային հարկի և կուտակային վճարների մասով։ Սակայն եթե նրանք սահմանված կարգով ներկայացնում են ժամկետներում այդ գործունեություն չիրականացնելու մասին հայտարարությունը, ապա դրա հաջորդող անցվանից կարող են այդ վճարները նույնպես չիրականացնել։ Մենք հիմա գիտենք, որ 115 միլիոն շրջանառության հարկի շեմը, երբ անցնում են արդեն այդ ժամանակ պարտություններ են ունենում հաշվառման արդեն, որտեղ արդեն պարտավոր են վարել ավելի խիստ հաշվառում, թե փաստաթղթավորման առումով, թե արդեն պետք է վարեն դրամարկղի գիրք և այլն, բոլոր սահմանափակումները արդեն այստեղ չեն գործում։ Մինչև անհատ ձեռնարկատերը դիմում է շրջանառության հարկ վճարող համարվելու համար, նա պարտավոր է անպայման ստուգի, թե նախկինում ունեցել է որևիցե բաժնամասնակցություն այլ ընկերությունում, որովհետև շատ դեպքերում դրա հետ կապված նույնպես խնդիրներ են ունենում։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։